կարծիք ունեք Եռատոնի առթիվ, ինչ եք մտածում։ Մտածում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, առաջ ենք շարժվելու, մեր հողերը, մեր կորցրած ամեն ինչ հետ ա գալու։ Իմ տղան էլ պատերազմի մասնակից է, քրոջս տղեն զոհված է դիպուկահարի կրակոցից 1 տարի առաջ, պատերազմի ժամանակ 20 թվից մի տարվա ծառայող էր։ Ամուսինս ա մասնակից եղել, ես կամավոր եմ եղել կանանց գոսպիտալում, 2 ամիս կամավոր, 1 ամիս պատերազմ, դրանից հետո գնացել եմ 3 ամիս Մուրացան գոսպիտալում, բոլոր զինվորներին օգնել եմ, աշխատել եմ, հիմա էլ աշխատում եմ կանանց գոսպիտալում, լաբորատորիայում որպես բուժքույր։ Զինվորների հետ, գնդապետների հետ, փոխգնդապետների հետ, բոլոր մեր զինվորներին պարտական ենք, օգնենք, աշխատենք սիրով, Ազիզ ջան։ Ուրախ եմ, որ սպես մեր բոլորին գնահատում եք, շատ հաճելի է, շատ ուրախ եմ։